հանդես եմ եկել, ոչ մեկի ոչ մի բան չեմ պատասխանում։ Հայտարարությամբ հանդես եմ եկել լռեք։ Մի խփեք։ Ես չեմ խփում, խփողը դուք եք, ես չեմ խփում։ Ես շփոթվել եմ, ասել եմ, հայտարարություն եմ տարածել, եթե դուք սա է ձեր, լսեք, ձեր ինքնությունը սա է։ Քիվը շփոթված եմ ասել, հայտարարություն եմ տարածել։ Չէ, ներողություն, փոխվեք խոսեմ։ Վերջ, չեմ տալիս ձեզ, լսեք, չեմ տալիս հարց, ներողություն եմ խնդրել։ Հարցազրույցում մի քանի անգամ դուք ասում եք, որ Լսի, ներողություն եմ խնդրել, հեռացեք ստենի։ հանգստը պահեք ձեր։ Լսեք, չեմ տալի հարցազրույց, հեռու գնացեք։ Սա ասա տարածք է։ Շնորհակալություն։ Բայց այնուհանդերձ դուք Ասեմ հեռու գնա։ Դուք չեք ուզում այդ Ոչ։ Ինչու։ Գնացեք ստեղից, չեմ ուզում հարցազրույց ձեզ տամ, հեռու գնացեք։ Այսինքն այդ հայտարարությունը այդպես Բայց շատ վատ, շատ վատ։ Ուզա, լսեք, ես հիմա, լսեք, դուք շատ վատ մարդ եք, 100 անգամ ասում եմ, դուք ձերն եք անում, որտև դուք փող եք աշխատում ձեր, լսում եք, ձեր յութուբներով ուզում եք շատ մարդ նայի, բայց ես ձեզ մարդկային ասի, շփոթվել եմ, դուք այլ հարց չեք տալի, լռեք։ Դուք հարցազրույցում մի քանի անգամ պնդում եք։ Որտև շփոթված են ուղեղից մեջ ասում էին դա, որտև կիսել է ես, երբ որ եղել էր պայթունի դեպքը, այդ 400 քանիսն են մեջ, պայտակ այդ 210-ով 10 ասեցի, սա է եղել, որտև ես ուզում եի ասեի, որ ենքանը չեն զովել, մարդիկ պայթունից էլ են զովել, բայց մարդ եմ, ուղեղից մեջ այդ թիվն էր եղել, տեն շփոթված ասեցի, ներողություն եմ խնդրել, լավ անարմար չի, հիմա սահունակ ձև ասում եմ, ոչ շփոթվել եմ, ներողություն եմ խնդրել, որովհետև մարդ ես ուղեղից մի թիվ է լինում, պատահաբար դա ես հայտարարում, որովհետև իհարկե ես առաջի 11 հոգին էլ եմ հիշում, որ ազգային անվտանգության տղեկը մահացավ, մոտս դե տպավորությունը բան եղավ, Այս է եղել, հիմա ինչ եք ուզում, մարդ եմ չեմ, այս տարիքի ներողություն, ես երեք ներողություն եմ խնդրում, երեք ես ներողություն խնդրեցի, հրապարակեցի, որտես մեքենայի մեջ եմ հիշել, ասի պես մի րոպես 10 ասեցի, ու տենց գնաց, ասի զանգեցի մեր տղաներին, ասի մենք ճշտեք, ոնց որ դեռ սխալ թիվ եմ ասել, այս է եղել պատմությունը, ասի հայտարարություն անենք, ներողություն խնդրենք, մեր եղբայրներն են, մեր քույրերն, ինչի մասին է խոսքը, մարդ ես ուղեղիդ մեջ այդ թիվն է եղել, դա ես ասում, հիմա սա դարձնել ինչ, ես այն դեպքում, երբ որ երեք ասել եմ հայտարարությամբ հանդես եմ եկել, անհարմար է, ուղղակի սա է, մեր ինքնությունն է, իրականությունն է, ինչ ճիշտ հասկացեք, մեկը չկար որ ասել, բա ինչի տենց է, սա լավ սա ձև է, չէ, բայց լսեք, ես ասեցի հայտարարությամբ հանդես եմ եկել, վերջ ինչ էր եղել, հայտարարությամբ հանդես եք ասի ներողություն եմ խնդրում, խոնարհվում եմ զոհերի առջև, ինչ ասեմ ուրիշ, մարդը շփոթվել է, լսեք կա մարդ, որ չի շփոթվում, բայց ամեն դեպքում ասում եք, որ իշխանական լրատվամիջոցներով ամեն դեպքում այդ ատելությունը գեներացվում է արցախցիների։ Ես երեք այդ հարցին ներողություն, դուք տեսել եք իմ հարցազրույցը ամբողջությամբ, այդ հարցին պատասխանել եմ, բայց ինձ սա դուր չի գալ, ես ոչ մեկի գերին չեմ, հիմա չի կարա ես ընկերը երիտասարդ, իմ փորձի, իմ կյանքի, իմ պատկերացումների, իմ մարդկային որակների վրա ազդի չի կարա, սա, լսեք, ինձ լսեք, ես շատ լավ ամեն օր կարդում եմ, ամեն ինչից տեղյակ եմ, այս մարդիկ ովքեր որ յութուբյան, այդ տառապում են դրանով, իրենց համար թքած ունեն Հայաստանի Հանրապետության ապագան, Հայաստանի Հանրապետության շահը, չկա այդպիսի բան, խնդիրը ինչումն է, մարդ ուզում է, որ իր մոտ շատ մարդ նայի, մարդ ուզում է, որ դրանից որոշակի եկամուտ ստանա, սա ես չեմ կարծում, լրագրությունը ուրիշ բան է, դա ուրիշ բան է, ես հասկանում եմ դրանք նոր գործիքներ են, նոր, այս պահի գործիքներ են, մարդիկ այդ գործիքներից են օգտվում, Եվ պատական մարդիկեր են օգտվում, որոնք որ կրթություն չունեն, որոնք որ այդ մասնագիտական առավելությունը չունեն որպես լրագրող։ Բայց լրագրողը դա մի ուրիշ որակ պետք է լինի։ Լրագրողը ուրիշ պետք է գիտակցություն ունենա, ուրիշ կրթվածության աստիճան։ Ուրիշ ձև պետք է ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում։ Ներողություն մի վարքան, թողեք միջև վերջ ասեմ։
Լրագրողը պետք է այդ միջավայրը ճիշտ գնահատի, ճիշտ հասկանա։ Խոսքը սրա մասն է։ Հիմա մարդը, տեսեք, Սուքիասյանը երեք այս ինչն ասում հարցակում ասում ոչ չեմ տալիս։ Դուք օրինակ սնդի։ Ես թեման չեմ փոխում, ես պատասխանեցի։ Չեմ դնում, որովհետև եթե շատ եք ուզում իմանալ, ես տեխնիկական միջոցներ չունեմ, որ ազգային ժողովի ճեպազրույցները իմ մոտ դնեմ։ Ապրեք, շնորհակալություն։ Ես հիմա ներողություն եմ խնդրում մի բան, լսեք ինձ ուշ։ Դուք լռեք, ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Լռեք, չեմ տալիս հարցազրույց ձեզ։ Լսեք, ես էլ եմ սկզբունքային։ Դու ոչ մի ձեր որովհետև ձեզ պայք, ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Թիրախային հարց ես ձեզ եմ տալու, դուք ոնց եք գումար վաստակում։ YouTube-ներով, լսեք, ի՞նչն է գրանցված։ Գրանցվածը որ եկամուտ եք ստանում, որտեղ ձեզ ինչ է պետք։ Սկանդալապետ որ եկամուտ ունենաք։ Ես բոլորից եմ շնորհ։ Լսեք, դուք եք շեղվում, դուք, լսեք, դուք ձեր նոր բերեք ինձ սուտ եք խոսում, սուտ խոսեցիք։ Լսեք, որովհետև նորից եմ ասում, լսեք ուշադիր ինձ։ Հայերեն գիտեք, թե գերմաներեն եք, ինչ լեզվով եք խոսում։ Ձեզ ասում տպավորվել էր ուղեղից, մեջ այդ թիվ, դամոր է ասում, սխալ եք խոսում, որովհետև այլ թիվ էր տպավորված։ Հարցը լսելու ինձ ասում եք հարցազրույց չեմ տալիս։ Չեմ տալիս ձեզ հարցազրույց, չեմ տալու, որովհետև դուք, լսեք, դուք դրանով ուզում եք գումար վաստակեք, մնացածի վրա չկացում եք, երկրի վրա, երկրի պաշտպանականության վրա, ամեն ինչի վրա, դուք որտեղ այդ տեսակն եք, ձեզ ասեք, ինչ եք ուզում, ասեք ես պատասխանեմ, խնդրեմ։ Խնդրում եմ սա կարդա։ Ձեր ամբողջ հարցազրույցում դուք նաև Արմեն Սիմոնյանի ասացին եք ասում եք, որ ճիշտ են չեն կռվել։ Ներողություն, դուք չեք կարդացել։ Լսեք, ես ասել եմ չեն կռվել։ Չէ, մի րոպե, մենակ թվերը չի։ Այդ հարցին նորից ձեզ լսեք ուշադիր։ Ես լավ տեղեկացված եմ ամեն ինչի, ձեզ եմ ասում, որ 44-օրյա պատերազմի ժամանակ մեծ մասը չի կռվել, մի մասը ինադու սաբոտաժ արել, մի մասը ինադու տվյալներ ա տվել, սա բոլորը գիտեն, ընթացքում էլ կտեսնեք դատական պրոցեսներից։ Հանցագործության մասն է, սպայն հաղորդում եք տալիս։ Լսեք, հաղորդում չեմ տալիս, ասում եմ դատական պրոցեսներով, այդքան որ 5 տարյա քրեական գործեր ա գնում։ Մենք Ղարաբաղյան շատ ընկերներ ունեմ Ղարաբաղից ես։ Իրանց հետ հաճախակի շփվում եմ։ Շատերին աշխատանքի եմ տեղավորել։ Իմ ընկերներին, ոչ ընկերներին, անծանոթ մարդկան։ Շատ լավ մարդիկ կան, լավ աշխատասեր մարդիկ կան։ Շատ։ Մեր քույրերն մեծ մասը չի կռվել։ Լսեք, 3000-ից ավել զոհ տրվել է ընդհանուր Հայաստանի եւ Ղարաբաղի բնակչության մասով։ Չեք լսում, 3000-ից ավել զոհ տրվել է եւ Հայաստանից եւ Արցախից։ Են ասել, որ արցախցիները չեն կռվել։ Ոչ, լսեք, դուք մի վարքյան լսեք, հիմա ձեզ ասում եմ, խնդրում եմ ձեզ, դուք ինքներդ որպես լրագրող, ձեզ հետաքրքրում է այդ հարցը։ Իհարկե, մեր արցախցի եղբայրները կռվել են, բայց մենք պետք է մի բան ճշտենք։ Արդյոք Արցախում բնակվող 150,000-ը, որ պետք է պաշտպաներ իր սահմանները, մեր արցախցի նրանք ինչքան են զոհվել, Հայաստանի Հանրապետությունից ինչքան։ Ես ուզում եմ ասել, այդ երբ որ նայում ենք այդ կշիռը, այդքան էլ այդպես չի։ Դրա համար շատերը չեն կռվել։ Սրա մասին է խոսքը։ Մենակ էր թողել Արցախը։ Նիկոլ Փաշինյանն ասում է ինչ է լինի։ Սեպտեմբերն եք ասում։ Հա, ներողություն չէ, ես խոսացի 44-րդ պատերազմի մասին։ Սեպտեմբերին ասեց, որ Հայաստանը չի ներքաշվի պատերազմի մեջ, Արցախցի հետ 150,000 մարդը որ ասում եք, մնացել էր մենակ 10 միլիոն ադրբեջանցիների դեմ ինչ պետք է անեին, որ Բացի այդ Հայաստանը անկախության երաշխավոր էր Արցախ, ինչ պետք է կռվեին։ Պետք է բոլորը զոհվեին, պարոն։ Ես 44-օրյա պատերազմի մասին ասացի։ Իսկ սեպտեմբերի հետ կապված իհարկե արցախցիները մնացել են մենակ, որտեղ Հայաստանի Հանրապետությունից օգնություն չի եղել։ Պարոն Սուքիասյան, անվտանգության երաշխավոր էինք, չպիտի կռվեինք, որ դուք հիմա ասում եք։ Ուրեմն դուք եթե դուք ներողություն նախ ով եք, որ Ես Նարեն եմ գնունի մեդիահաբեմ լրատվամիջոց։ Լսեք, մեդիահաբ լրատվամիջոց եք, գնացեք ձեզ ֆինանսավորողից հարցրեք ոնց պետք է լինի։ Շնորհակալություն։ Ինձ էլ կարևոր չի։ Ասեք ինչ եք ուզում, պատասխանեմ Ասում ձեզ։ չպիտի կռվեինք, հա, չպիտի անվտանգության երաշխավոր լինեինք, եթե Հայաստանի Հանրապետությունը պետք է նայի ընդհանուր Հայաստանի Հանրապետությունը սա մեր միակ միջազգայինորեն ճանաչված պետությունն է, մենք պետք է շատ զգուշ լինենք, շատ խելոք լինենք եւ պետք է այնպես անենք, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ռիսկերի չդիմի եւ Հայաստանի Հանրապետությունը հարատև լինի, սա է խնդիրը։
Լինելու է հարատևս դες, եթե Այդ մենք քաղաքականություն արդեն լինելու է, չի լինելու, իհարկե կլինի, եթե մենք բոլոր այն նորմերը, որոնք որ միջազգային օրենք կա, ճանաչենք, սուրբ գրքի պես ընդունենք։ Շնորհակալություն բոլորից։ Դուք նորից ոչ մի որովհետև չկա։ Մենք պետք է միակ հասկանանք ձեր իրավունքները ու մեր իրավունքները։ Այդ ձեզ եմ ասում։ Որպես երիտասարդ պետք է հասկանանք։ Իսկ նորից ես բացարձակ մի բան եմ ձեզ ասում, մարդը կարա շփոթի դեռ, մարդը իրոք ուղեղիս մեջ, ոնց որ այդ պայուն չգիտեմ, ուղեղիս մեջ էտ էր, 210-ին 10 ոնց որ ասեցի, սա է։ Պարզապես հարցը չլսեցիք ես ինչ։ Չէ, արդեն գիտեք ինչ կա, ես ասի պարզաբանում մտնել եմ դուք չի կարելի, ես ձեզ ասում եմ դուք որպես լրագրող շատ վատ եք Հա, օքեյ, դա ձեր կարծիքն է եւ դուք կարող եք նման կարծիք ունենալ, բայց տեսեք, կարող եք այլ կարծիք ունենալ։ Տեսեք, դուք որ ասում եք զո չի եղել, դուք որ ասում եք, տեսեք, 10 զո չի եղել, 10 զո է եղել, դա ուրիշ է, զո չի եղել եւ 210 զո է եղել, դա լրիվ ուրիշ է։